Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ Խաղերի գործընկերներ երկրորդ ընթերցման ազգային ժողովի քննարկմանը ներկայացված Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողի կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու օրենքի նախագծի համաձայն նախատեսվում է օրենքով սահմանված կարգով թափուր զինվորական պաշտոնին աշխատանքային պայմանագրով ժամանակավորապես նշանակված զինվորական ծառայության մեջ գտնվող անձանց նույնպես ներառել Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասի հատուցում ստանալու իրավունք ունեցող շահառուների շարքում։ Նշեմ, որ օրենքի նախագիծն ազգային ժողովի կողմից առաջին ընթերցման շրջանակներում ազգային ժողովի պատգամավորների կողմից առաջարկություններ չեն ներկայացվել, երկրորդ ընթերցման ներկայացված օրենքի նախագծում կառավարության նախաձեռնությամբ ազգային ժողովի փորձագիտական եւ վերլուծական վարձությունների առաջարկությունների հաշվառմամբ կատարվել են ոչ բովանդակային տեխնիկական բնույթի փոփոխություններ։ Պարզաբանեմ, որ այս պահին խոսքը գնում է 2022 թվականի սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ հակառակորդի նախահարձակ գործողությունների հետևանքով զոհված մեկ աշխատողի մասին։ Այս քննիդը լուծելու պարագայում այդ զոհված աշխատակի ընտանիքը ևս դառնալու է զինապահ հիմնադրամի շահառու։ Շնորհակալություն։